Ուրբաթ 24 մարտ 2017-ի առավոտուն նորին սուրբոծություն։ Դերդեր Արամ առաջին վեհապար հայրապետին այցելեց Լիբանանի Լադին համայնքի նոր առաջնորդ Տեր Սեզար Եպիսկոպոս Եսայան։ Հայկական ցակում ունեցող Լադին համայնքի հոգևոր բեդը ծառայած է Լիբանանի, Սուրիո, Թուրքիո և Իտալիո մեջ, Քաչազանոթ է թե Գաթոլիկ եկեցվո և թե մեր եկեցվո պատմության։ Վեհապար հայրապետը ողջունելով իր նշանակումը մաղթեց, որ Լիբանանի հայության հետ մշակե սերտ գործակցություն։ Հոգևոր բեդին կընկերանար հայ Գաթոլիկե համայնքի պատրիարքական փոխանորդ Կերաբայձար Քևոր Եպիսկոպոս Ասադուրյան։ Հանդիպումը առիթ հանդիսացավ նաև անդրադարձ կատարելու ընդհանրապես հայ և Գաթոլիկ եկեղեցիներու հարաբերության, վեհապար հայրապետի վերջերս Վատիկան կատարած այցելության և Լիբանանի գացության։